Մենք բոլորս օրվա ընթացքում նույն հնարավորությունն ենք, բոլորս ապրում ենք 24 ժամի մեջ, ոչ ավել, ոչ պակաս։ Այսինքն Աստված մեզ բոլորիս, լինենք հովիվ, ծառայող, քարտաշ, վերանորոգող, տաքսուվարդ, մենք բոլորս ունենք 24 ժամ։ Եւ այդ 24 ժամի մեջ ինչ ենք անում մենք, ինչպես ենք ապրում, ինչ շարժառիթներ ունենք առ Աստված եւ ինչ ենք անում Աստծո համար։ Ավետարանում այսպիսի մի բան կա գրված, Հիսուսի խոսքերն են, ասում է, եթե մեկին մի բաժակ ջուր տաք մարգարեի անունով, վարձքը չեք կորցնի։ Եթե մենք մի բաժակ ջուր տանք ինչ-որ մի եղբորը, քրոջը կամ ինչ-որ հասարակ բան, իրականում որ թվում է թե հասարակ է, բայց շատ պատասխանատվությամբ, հարգանքով, այնպես ինչպես որ Հիսուսին կանեինք, այդ մի բաժակ ջուրը կդառնա քո համար վարձքի պատճառ, սիրելիս, որ դու երկնքում միգուցե զարմանաս, ասես, բայց ես երբ տեսա քեզ սոված, երբ տեսա քեզ մերկ, երբ տեսա քեզ բանտում կամ հիվանդանոցում, ու գիտես կլսես հենց այն Հիսուսի խոսքերը, այն մեկին արեցիր, ինձ արեցիր, սիրելիս, դա մեզ է ուղղված, այդ խոսքը, մենք ենք իր ընտանիքը, Աստծո ընտանիքն ենք, Աստծո ժողովուրդն ենք, մենք բոլորս քույր եղբայրներ ենք,